Բարև ձեզ։ Այժմ մենք գտնվում ենք Կասյան 12 հասցեում գտնվող Musicland խանութ-սրահում, որտեղ է որոշեցինք վաճառել մեր կողմից վերանորոգված եւ ոչայն օր լուծումներ ստացած այս գիտարը։ Ուսումնասիրելով տվյալ գործունեությամբ զբաղվող մասնագետների մի բան հասկացանք հստակ, որ չպետք է փոխել մարմինը եւ գրիֆը, քանի որ հին փայտը ապահովում է լավ հնչողություն։ Այսինքն անգամ չենք էլ վերամշակել, ուղղակի հնարավորինս ոչային նոր լուծումներով փորձել ենք ավելի թարմացնել գիտարի տեսքը։ Այսօր այստեղ է նաև իմ ընկեր Սարգիս Օհանյան, գիտարիստ, ում հրավիրել են գիտարի սաունդ տեստինգի համար։ Pressure.